Դեկտեմբերի 10-ին տեղի ունեցած ողբերգական պատահարը անդառնալի կորուստյան և խոր ափսոսանքի զգացումներ առաջացրեց բոլոր այն մարդկանց հոգիներում, ովքեր ճանաչել, կռվել ու ապրել կամ պարզապես լսել են Արցախյան ազատամարտի նվիրյալներից և առավել վառ ինքնատիպ անհատականություններից մեկի՝ Մավր Զոհրաբի Օհանյանի, Մավոյի մասին։ Մարդ, ով էությամբ և իր բնավորության գծերով լինելով ղեկավար ու առաջնորդ, երբեք չդադարեց զինվոր լինելուց։ Գնդապետ Մավոր Զոհրաբի Օհանյանը ծնվել է 1961 թվականի փետրվարի 26-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտունի քաղաքում։ 1968-1978 թվականներին սովորել է տեղի միջնակարգ դպրոցում, որն ավարտելուց հետո զորակոչվել է Խորհրդային Միության զինված ուժեր և 2 տարի ծառայել Անդրկովկասյան զինվորական օկրուգի 4-րդ բանակի շտաբում։ Ծառայությունից հետո բնակություն է հաստատել Սարատով քաղաքում և որպես շինվերանորոգման տեղամասի բրիգադիր աշխատել մինչև 1990 թվականը, այդ ընթացքում նաև կազմելով ընտանիք և ունենալով 3 զավակ։ Սակայն հայրենի երկրամասում սկիզբ առած ընդվզումները նրան բերում են հայրենիք, որտեղ և Մավր Օհանյանը հայտնվում է շրջանի ինքնապաշտպանության կազմակերպման ակունքներում, որպես ջոկատի, իսկապան և վաշտի և գումարտակի հրամանատարների պաշտոններում, իր զինվորների հետ Մավր Օհանյանը կերտեց այնպիսի մի փառավոր մարտական կենսագրություն, որով կհպարտանար յուրաքանչյուրը և որոնք այսօր հարստացնում են մեր գոյապայքարի տարեգրության էջերը։ 1993 թվականի դեկտեմբերին նշանակվել է 3-րդ պաշտպանական շրջանի հրամանատարի տեղակալ, սակայն միշտ եղել է իր զինվորների կողքին և անձնական օրինակով առաջնորդել նրանց մարտական գործողությունների ամենաթեժ կետերում։ Իր կատարած բացառիկ ծառայությունների համար Մավր Օհանյանը արժանացել է մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի։ Նա ուներ իր տեսլականն ու պատկերացումները մարդու և զինվորականի մասին և անկախ իր զբաղեցրած բարձր պաշտոններից, մինչև իր կյանքի վերջը հավատարի մնաց իր գաղափարներին և համոզմունքներին։ Նա ուներ ենթականների հետ միևնույն հարթության վրա հարաբերվելու բացառիկ ունակություններ։ Գոյամարտի արխիվում պահպանվող այս տեսագրությունները, որոնցից ի դեպ Մավոն միշտ փորձում էր խուսափել, ասվածի թերևս փոքր կապացույցներն են։ Առաջերտ ենք կարամ այսին ամունք, մեր ոչ են բան չենք կարամ ձևական, ամեր ամենոյ աստուգումներն ա, որդ նկատալ ենք, եթե մի կիչ ուշուշ ենք աստուգումները կատարամ, արդեն հոնցոր բայեգատոնը սկորչ մայալի զիմորների մեջ, համար ամենոր պարդադիր կամ ես կամ մյուս մեր տեղակալները աստուգում ենք, մեր պեշակ է դալի, մեր գործ մենակ շտաբում նստելը չի, իրեք էլ նացկան, որ դա իրենց համար ենք ասում առաջերտին, համար աշխատում եմ արդիկ։ Կապահության մնագավարում ստեղծված որովանից տապապողություններ է եղել, որդը ստեղծվալա, ուրեմն ստեղանում եք բարադի մարդիկ ենք լիրան, վեշպինը կուլող ընգրեիս, միրայք մենք ռվանել է գիտացալ, այդ էլ չի դաժտան նորմալ գիացալ, այս կանակեց աղաքանը ուժղացալա, բանակնել, լապ հրամանտարակը կազմնել, պերին Ավոյին ու Հարոյանը շնորի վատիլիվացալ։ Դուք որպես հրամանատար, ասածը խնդրեմ, ինչպես է ձեր և զինվորական ազնագազմի միջև ստեղծում հարաբերությունները, զուտ պաշտոնական, թե հարգանքի հողի վրա։ Ոչ մի պաշտոնական պեն չկա, մեր և սալդավոր դեմոքրել եք, նույն սալդատը, ես արդմաչին գեներալներ չենք, գեներալ ալտերնակ էլ են, նույն սալդատն ենք, որտեղ այդ նույն սալդատն շնորհիվ ենք տրել կարավանդիրն է։ Դուք ընկերական, մեր ընկերական, երուշտեղյում չմուծամերը մեղդ ընկերական։ Ձեր կարծիքով այդ հարաբերությունները չեն ազդում կարգապահության վրա։ Չէ, նաբարոտ, ամենամաս կարգապահությունը հատրադը կախված։ Ինկ ուրիասնակ կոլին ենք երականամ մեն ձևի պենականամ տարտել ուղեքը մասկանումը։